օրենքները կարող ենք մենք ընդունել, փառահեղ օրենքներ ընդունել, շատ առաջադեմ եւ իրավունքը, օրենքը միշտ պետք է առաջ ընկնի, հա, եւ դրանից հետո նոր սկսենք աշխատել նաեւ միջավայրի հետ։ Այ ինչ վերաբերում է իրավակիրառ պրակտիկային, ինչ վերաբերում է հասարակության վերաբերմունքին, օրինակ հասարակության մեջ եթե բռնության ականատես են լինում, օրինակ հարևանները, իրենք չգիտեմ, դառնում են լուռ, այո, դառնում են լուռ, կույր, խուլ եւ համր, թող ներվի ինձ այս արտահայտությունները, այնուամենայնիվ մենք դեռևս չունենք այդ մշակույթը, որ միջամտենք, թույլ չտանք։ Մենք ասում ենք, դե լավ, ուրիշի ընտանիքն է, որևէ կերպ չմիջամտենք, որևէ կերպ չմտնենք այդ մութ անտառը։ Բայց օրինակ դրսում շատ ընդունված է դա եւ այդ վկայի ինստիտուտը շատ ամուր գործում է։